Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Բաց TV-ի եթերում ժամանակն է խոսել հաղորդաշարն է։ Այս պահին տաղավարում հյուրընկալում ենք Ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Ալխազ Ղազարյանին։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Ղազարյան, հաղորդաշարը ընդհանրապես նպատակ ունի խոսել երկրում առկա խնդիրների եւ մատնանշել դրանց լուծման ճանապարհները, ինչը ամենակարևորն է, թերևս, որտեղ խնդիրների մասին բողոքել խոսել կարող ենք, բայց ելքեր կան արդյոք այդ խնդիրներից փոքր-ինչ դժվարանում են շատերը ասել։ Հիմա փորձում ենք հասկանալ խնդիրը համար 1 ըստ քաղաքացիական պայմանագրի մեր երկրում որն է։ Ըստ քաղաքացիական պայմանագրի մեր երկրում այն խնդիրները, որոնք որ առկա են, գրեթե լուծման ճանապարհին են եւ ամենակարևոր խնդիրը, որ լուծել ենք, դա խաղաղություն բերելն է, որը որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարը, որը որ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետն է, իր մեծ ջանքերով, նաև մեր թիմի մեծ ջանքերով մենք կարողացանք հասնել դրան եւ կարող ենք հիմա վստահաբար ասել, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս հաստատվել է խաղաղություն։ Տիկին Ղազարյան, հենց խաղաղություններ այն հարցը, որը ընդդիմությանը հարող շերտերը եւ խմբերը չեն կարողանում կիսել եւ հասկանալ իշխանությանը, այս առումով իհարկե նկատի ունեմ, մենք խոսում ենք այն մասին, որ հայկական կողմը իրենց օրինակ քաղաքահասարակության գտնվեց Ադրբեջանում, ադրբեջանական քաղաքահասարակության ակտիվիստներն էին մեր երկրում, կարծես շփումներ, հարաբերություններ, հանդիպումներ մեր պաշտոնյաների նրանց միջև կա, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք տարածված համացանցում տեսանյութ, սա արդյոք խաղաղության դրսևորում է։ Տեսեք, մենք չենք կարող վստահաբար ասել, որ իրենց երկրի ներսում իրենք ինչպես են այդ խնդիրներին վերաբերվում եւ ինչպես են աշխատելու իրենց մտածելակերպի փոփոխության վրա։ Գիտենք, որ երկար տարիներ ունեցել են կոնֆլիկտ եւ մտածողությունը թե մեր կողմից է եղել թշնամաբար, թե իրենց կողմից է եղել թշնամաբար եւ հետեւաբար մեզ ժամանակ է պետք նաեւ այս մտածողության փոփոխության հարցում։ Ես չեմ կարող խոսել անկեղծ ասած իրենց ներսում ինչ է կատարվում, բայց ես կարող եմ հղում անել այսօր արդեն այնտեղից վերադարձած քաղաքասարության մեր ներկայացուցիչներին, ովքեր իհարկե արդեն քննադատության ենթարկվեցին, բայց ասացին, որ այնտեղից մեզ ասում էին այնտեղի քաղաքասարության ներկայացուցիչներում հետ մենք հանդիպել ենք, նաև Հաջիևն է ասել, որ մեզ համար այլևս խաղաղությունը եւ բառերը չեմ կարող հստակ ցիտել, բայց պատերազմի էջը փակված է։ Քիչ-քիչ մենք էլ պետք է սովորենք այդ վերաբերմունքի փոփոխությանը։ Ես անընդհատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ այնպիսի տպավորություն կա, երբ որ ասում ենք մենք էլ պատերազմ չենք ուզում եւ գնում ենք խաղաղության ճանապարհով, անդադ հղում են անում ինչ որ բարիդրացիական չէ, ընկերություն անելու, ես իմ ավելի ծայրահեղացնելու այդ հարաբերությունները, բայց ուղղակի կարելի է հարևանների հետ ապրել խաղաղության պայմաններում, դա նորմալ է եւ զարգացման հիմնական հիմքն է եւ անդրադառնալով ձեր առաջին հարցին, այ հենց խաղաղությունն է, որը որ պետք է հիմք դառնա, որպեսզի տնտեսապես էլ երկիրը զարգանա, մեր մտածելակերպն էլ փոխվի, մեր քաղաքականություններն էլ փոխվեն։ Երևի առաջին անգամ չէ, որ ես պետք է նշեմ, որ վարչապետն էլ է նշում, մենք կարծես սովոր չենք խաղաղության պայմանում ապրելու։ Ես վստահ եմ, որ նաև հարևան երկրում կա այդ մտածելակերպը եւ դա ժամանակի խնդիր է, որպեսզի կարողանանք մեր քաղաքականություններն էլ մշակեն խաղաղության պայմաններում այլևս ապրելու համար։ Քանի որ դուք ազգային ժողովում պետաիրավական հարցերի հանձնաժողովից եք, ես ուզում եմ հասկանալ ինստիտուցիոնալ համակարգերով մեր երկրում եւ նրանց մեր արդեն հարևան ադրբեջանական երկրում կայուն որևէ հիմք, որը կարող է երաշխավորել այս խաղաղություն կոչվածը, որը իշխանությունը ասում է կա, ընդդիմությունը ասում է մենք մեկ քայլ ենք պակաս պատերազմից եւ կործանարար պատերազմից։ Ընդդիմությունը միշտ այսպես փորձում է հնարավորինս վերնետրել խաղաղության process-ի վրա, դեռևս անցյալ տարի, երբ որ մենք սահմանազատման ու սահմանագծման գործընթաց ենք սկսել եւ խոսվում էր, որ կանոնակարգերը պետք է հաստատվեն երկու երկրների միջև էլ, այդ ժամանակ շատ թերագնահատում էին այդ թերավատորեն էին վերաբերվում այդ process-ին, թե մեր երկրում հեսա մենք կհաստատենք կանոնակարգը ազգային ժողովում եւ իրենց երկրում դա չի հաստատվի, բայց փաստերն այլ բան ցույց տվեցին, միևնույն ժամանակ համ իրենց երկրում սա էլ էր քայլ, որ արվեց երկու երկրներն էլ ցույց տալով, որ իրենք պատրաստ են այդ սահմանազատման, սահմանագծման գործընթացն իրականացնելու եւ կանոնակարգ հաստատվեց։ Դրանից հետո այս վերջերս այդ ամենակննարկելի թեման, երբ որ թույլ տվեցին, որպեսզի մեր բեռները նաեւ անցնեն
Ադրբեջանի տարածքով, իհարկե դա էլ եւս էլի քննադատության արժանացավ, բայց պետք է փաստենք, որ 30 տարվա մեջ առաջին անգամ է նման բան լինում։ Հիմա եթե հակառակ process-ը լիներ, կասեին, ահա, տեսեք, մենք տվեցինք, իրանք չտվեցին, բայց փաստորեն տեսանք, որ էլի ինչ որտեղ իրանց կողմից քայլ արվեց։ Փաստեր են, որոնք քայլ առ քայլ մոտեցնում են այդ խաղաղության հաստատման process-ն ավելի ինստիտուցիոնալ դարձնելու եւ մենք չենք կարող այս ամեն ինչի հետ հաշվի չնստել կանոնակարգի հիման վրա էլ սահմանազատման սահմանագծման գործընթացը ես ինքս որպես падգամավոր անդադ հետաքրքրվում եմ արդյոք ընթացքի մեջ է դե արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ չեմ որ ավելի ամենօրյա process-ում հասկանամ ներգրաված լինեմ բայց ամեն դեպքում իմ հետաքրքրությունների դաշտում եմ որովհետեւ բոլորս էլ ներքուստ անընդհատ այդ բանի վաղ չասեմ, բայց անհանգստությունը ունենք, որ կարող է ինչ-որ մի բան, ինչ-որ միտեղ խաթարվի եւ մեր կողմից էլ պետք է, քանից ասել ենք, որ հոգ տանենք այդ խաղաղության մասին, որովհետեւ մեր կողմից էլ այդ լեգիտիմությունը ամբողջությամբ պահպանված լինի, որովհետեւ հնարավորինս խուսափենք այլ խոչընդոտներից։ Դուք քաղաքացիական պայմանագիր կուսակցության այլ անդամները պարբերաբար հայտարարում եք հատկապես վաղաշաբաթի ընտրություններից հետո, որ կարծես թե այդ ընտրություններով եւս մեկ անգամ համոզվեցիք, որ ձեր նարատիվների հետ եւ հատկապես խաղաղության հանգամանքի հետ ժողովուրդը հաշտ է։ Այո։ Որևէ խնդիր կամ մտահոգություն այս առումով չկա, որ ժողովրդի ձայնը այդքան էլ դրանով չէր կարող արտահայտվել, որովհետև բոլոր դեպքերում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին էր խոսքը, եւ եթե գլոբալ հարցնես ժողովրդին, ամեն դեպքում սահմանի վրա ապրող մի քիչ կասկածելի է, որ շատ հանգիստ են տանում, որովհետև եթե մենք Երևանում ենք անհանգիստ ներքուստ կասկածներ ունենք բոլոր դեպքերում եւ փորձում ենք ինչ-որ անկյուններ գտնել, որոնք կարող են սուր լինել եւ հարթել, ապա սահմանի վրա կանգնածը իրապես ամենաանհանգիստ վիճակում պիտի լինի։ Շատ լավ բան եք անում, նշում եք անում հենց սահմանի քաղաքացիներին, ես ասեմ, որ բացի այն, որ թիմ ընտրություններին անդրադառնամ մի փոքր ուշ, անընդհատ շփման մեջ ենք, հատկապես սահմանում բնակվող մեր քաղաքացիների հետ դեռ ամռանն է, երբ որ օգոստոսի 8-ի պայմանագրից հետո Սյունիքի մարզում էի, հարց ուղեցի համայնքի ղեկավարին, թե ինչպես է այս պահին սահմանային իրավիճակը, արդյոք կրակոցներ եւ այլն, չգիտեմ ինչքանով կարող եմ այդ մասին խոսել, չխոսել, բայց ասած էական տարբերություն կա օգոստոսի 8-ից առաջ իրավիճակի եւ հիմա եւ անցած շաբաթ էլ ճամբարակում էի գտնվում, պատկերացրեք ամենաշատը հենց այդ մարդիկ են գնահատում են խաղաղությունը, որը այս պահին կա, որովհետեւ սահմանում գտնվող քաղաքացին իսկապես ամենաշատն է գնահատում խաղաղության հաստատումը եւ ես վստահ եմ, որ եթե նույնիսկ վաղաշաբաթի ընտրություններում դա կապում ենք թիմ ընտրություններ, թիմի իր ծրագիրն ունի, ի վերջո պայմանավորված է նաև առաջին համարով, ավականու ցանկով եւ այլն, տարբեր տեսակի որակումներ լսեցինք, բայց պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իսկապես նաև դրանով պայմանավորված ընտրեց հենց քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ, չէ։ Տեսեք, էլի նշում են անում, էլի այսպես բան են անում, եթե մենակ խոշորացված չլիներ, ապա արգիշտին վստահաբար քաղաքացիական պայմանագիր, բայց ես նույնիսկ այդ տվյալներն եմ նայել Էջմիածին քաղաքում հենց, էլի մի 700 ձայնի տարբերությամբ արգիշտի Մեխակյանը առաջին, այսինքն քաղաքացիական պայմանագիրը առաջինն էր, այնպես որ սա զուտ հնարավոր արդարացումն է, որ իրենք ինչու այդքան ձայն չեն հավաքել, ամեն ինչից այսպես կարճեցին եւ այո նշել եմ թե խաղաղության օրակարգն են կիսում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բնականաբար ես դրանում կասկած չունեմ եւ թե ասելում ու ելի եմ ասելու եկեղեցին ազատագրելու օրակարգն են կիսում Այդ մասին դեռ կխոսենք իհարկե, եկեղեցու թեման անխուսափելի է, բայց փորձենք ընդունել, հա, որ իրապես կա մեզ մոտ բավականին խոշոր զանգված, որը չի կիսում իշխանության կարծիքը, չի կիսում ընդդիմության, հատկապես պարլամենտական ընդդիմության կարծիքը եւ խաղաղության հանդեպ վերապահումով է մոտենում եւ իմ մասնավոր տեսակետը ասեմ, դա շատ կապված է այն հանգամանքի հետ, որ քաղաքացիական պայմանագիրը իշխանության վերնախավը շատ փակ սկսեց հարաբերությունները Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Չքննարկվեցին այն թեմաները, որոնք կարծես թե հայտարարվում են, որ նույնիսկ մեր սահմանադրության մեջ նշած է, չէ, երկրի համար առանցքային կարևորության հարցերի շուրջ պիտի լինեն բաց քննարկումներ բոլոր մակարդակներում։ Այդ բաց քննարկումները բոլոր մակարդակներում մենք չտեսանք, երբ
գնացինք պարզ խաղաղության, պարզ հարևանության, երբ մի օրվա մեջ կարծես մեր թշնամիները դարձան հարևաններ։ Այստեղ ես համաձայն չեմ, որովհետև այն ամբողջ process-ները, խաղաղության համաձայնագրի գրեթե բոլոր կետերը, երբ որ հիշում եք, դեռ ստորագրված չէր, անընդհատ խորհրդարանական ընդդիմությունը ասում էր, մենք տեղյակ չենք, ասում ենք ամեն կետի շուրջ առանձին զրույց ունեցել ենք, խոսացել ենք, հասցեագրված են յուրաքանչյուր խնդիրը, թե գերիների խնդիրն է հասցեագրված, թե ապաշրջափակման հարցերն են հասցեագրված, թե սահմանազատման, սահմանագծման հարցերն են հասցեագրված եւ մնացածն էլ արդեն ամփոփվեց խաղաղության համաձայնագրի տեքստի շրջանակներում եւ ստորագրվեց այդ համաձայնագիրը, որովհետեւ երկու կողմից արդեն ոնց որ մի քանի գործընթացներ եղան, դա էլ վերջնական ամփոփեց այդ ամբողջ process-ները, այնպես որ ասենք տեղյակ չէր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, գրեթե բոլոր process-ներին է տեղյակ եղել, որևէ բանակցություն գախնի, այսպես ասած, ժողովրդից պահված չի եղել, որևէ գրավոր համաձայնագրեր, նույնիսկ աշխատանքային հիշում եք պայմանագրերը, որոնք որ կնքվել են երկկողմ այդ օրը օգոստոսի 8-ին, պահանջեց ընդդիմությունը, որ թող լինի բաց, որ տեսնենք ինչ է ստորագրվել եւ այլն, դա էլ հրապարակվեց, չնայած որ աշխատանքային փաստաթղթեր են, այնպես որ վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեղյակ է, բայց կա մարդկանց մեջ մի հետաքրքիր բան, որ հատուկ չեն ուզում տեղյակ լինեն, որ չհամաձայնեն, որովհետեւ եթե իրենք sense պրինցիպիալն է, էլի պահա, որ տեղյակ լինեն, գուցե հասկանան, գուցե լսեն, կկիսեն այդ կարծիքը, որովհետև վստահ եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պատերազմ չի ուզում, շարքային քաղաքացին պատերազմ չի ուզում, վստահ եմ։ Որևէ երկրում չի ուզում, բայց որ խնդիրը հասնում է դրան, իսկ մնացածի հարցով քաղաքացին միշտ էլ դիմում է, քաղաքացու հետ կա երկխոսություն, երբեմն մեզ ասում են հիբրիդային պատերազմ եւ այլն, ինչպես է հաղթահարելու, երբ որ այս ամեն ինչի ֆոնին այսքան ապատեղեկատվությունը տարածում իրականում ամեն հարցի շուրջ, ինչի մասին ուզում ես խոսալ, հակադարձված եսի նույնիսկ ֆանտաստիկայի ժանրից բաներ էլ մզկիթներ կառուցեցին, էլ եսի ինչ, ֆանտաստիկայի ժանրից, միակ փրկությունը ու այս ամեն ինչի միակ լուծումը դա այն է, որ մենք պարզ քաղաքացու հետ երկխոսության մեջ ենք, վարչապետի մակարդակից սկսած, յուրաքանչյուր падգամավորով վերջացած, համայնքի ղեկավարներով, մարզպետերով, ու սա լուծում է հիմնականում այդ խնդիրը, այս պահի դրությամբ։ Պետական համակարգի աշխատողների հետ հանդիպման վարչապետի հանդիպման ժամանակ հայտարարություն հնչեց սահմանադրության մասին, այն մասին, որ ընտրություններից հետո կընդունվի նոր սահմանադրություն եւ արդեն այսօր բոլորը համատարած ասում են, որ մենք չգիտենք սահմանադրական փոփոխությունների ինչ տեքստի մասին է խոսքը եւ ես սա ինչու եմ հենց այս պահին հարցնում, որովհետեւ նույն իրավիճակն է, կարծես թե չկար խոսակցություն, չկա կոնկրետ թեմա, որի շուրջ կա համընդհանուր լայն քննարկում եւ կարծես արդեն ասում են, որ առաջիկայում սպասում են սահմանադրական փոփոխություններ կամ նոր սահմանադրություն։ Հիմա հասկանանք տեքստի առումով այդ սահմանադրությունը ինչով է տարբերվելու այսօր գործող սահմանադրությունից եւ արդյոք սա այսպես բաց է առանց քննարկումների կարելի է անել։ Բնականաբար դա առանց քննարկումների չի ընդունվելու։ Իսկ ում հետ է եղել քննարկումները, կներեք, որ այսպես Դե հիմա ես հերթով ասեմ, դեռ սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ շատ վաղուց ենք խոսել։ Գիտեք, 19 թվականին որոշվել էր անել սահմանադրական բարեփոխումներ եւ այսօր արդեն մենք որոշում ունենք, որ նոր սահմանադրություն ենք ընդունելու։ Նոր սահմանադրության սահմանադրական հանձնաժողովը կազմվել է ակտիվ սկսել է աշխատել, մինչև այս մի քանի ամիս առաջ բավականին պասիվ են, բայց սկսել են ակտիվանալ այդ գործընթացները, իրենք նիստեր են անում, կարծեմ մի քանի օր հետո էլի նիստ է նախատեսված, ես ներգրաված չեմ այդ աշխատանքներին, բայց մշակվում է թե հայեցակարգը, որքանով որ տեղյակ եմ հայեցակարգն արդեն պատրաստ է, մնում է ընդհանուր տեքստի վրա աշխատելը, բայց հայեցակարգների ժամանակին կհրապարակվի, ինչքան էլ երևի ինչ-որ թերի բաներ կա, դեռ տեղյակ չեմ։ Ես ինքս չեմ խորացել կոնկրետ որ տեքստը որ կետով որտեղ է փոխվելու, բայց ես վստահաբար ասում եմ, որ այս աշխատանքը մեծ շատ համբերատար ենք անելու։ Տրամադրվածությունը այնպեսին է, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետքա տեղյակ լինի, ինչ է գրված սահմանադրության մեջ։ Սահմանադրությունը գրվում է, մենք տեղյակ չենք։ Կտեղեկանան, ոնց որ տեղյակ չէին խաղաղության համաձայնագրի վերաբերյալ կետերի վերաբերյալ, բայց երբ որ հրապարակվեց, կարծես ոչինչ չունեին ասելու այդ տեքստի վերաբերյալ։ Նժար սահմանադրական միավորումը բավականին հաճախ խոսում է այս մասին։ Պարոն Հայրիկյանը մեր տաղավարից նույնիսկ այդ թեմային կրկին անդրադարձել է եւ ասում է, հայտարարում է մարդը, որ բազմիցս դիմել է, որ ներգրավի, որ տեղյակ լինի, առաջարկները ներկայացրել է, որ քննարկվեն եւ դրանք մերժվել են, չեն ընդունվել։
Ես եմ հասկանալ, որ ընդդիմադիրներն են ներգրաված, բայց չեն մասնակցում նիստերին եւ չեն փորձում որևէ գործունեություն ծավալել փոփոխությունների եւ տեքստի կամ հայեցակարգի վերաբերյալ, հետա նախորդ խոսքից վերադառնալ, որովհետեւ չեն կարող գալ եւ համաձայնվել մի բանի հետ, որ իրանք պատրաստվում են բոյկոտել։ Ոնց կան մասնակցեն գործընթացին, շատ լավ իմանալով, որ ավելի լավ սահմանադրություն է լինելու, շատ լավ իմանալով, որ ինչպես միշտ ժողովուրդը ամեն ինչից տեղյակ է լինելու, տրվելու է ժողովրդի դատին, ժողովուրդը զգալու է այդ սահմանադրությունը իր համար որպես սեփականություն, որի կանոններով պետք է շարունակի ապրի Հայաստանի Հանրապետությունում, հետեւաբար այդ հիմքով նոր գնալու է հանրակրվեին եւ այո կամ ոչ ասի սահմանադրության, այսինքն այս գործում մենք հաստատ չենք շտապելու, տեսեք ոչ շտապելու ենք ընտրություններից առաջ սահմանադրություն փոխենք եւ այլն, հանգիստ թող աշխատեն համապատասխան մարմինները, ընդդիմությանն էլ միշտ կոչ են կարել թող ինքն մասնակցի, որովհետեւ սահմանադրություն գրվում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար, իսկ իրենք էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են եւ իրենք նրա համար չեն որ ուղղակի բոյկոտեն, այլ կարելի է որևէ մի անգամ ժողովրդի համար որևէ լավ բան էլ անել։ Տիկին Ղազարյան, ամենաչարչարված թեման սահմանադրության վերաբերյալ դա հռչակագիրն էր եւ ուզում եմ հասկանալ հռչակագրի ճակատագիրը ինչպիսին է լինելու նոր սահմանադրության շրջանակներում կա մտավախություն եւ կան խոսակցություններ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաբանի խոսքն է հենց լինելու հռչակագրի տեսքով, հատկապես այն հատվածը, որտեղ խոսում ենք ոչ թե հայ ժողովրդի մասին, այլ Հայաստանում բնակվող բնակչության մասին, այսինքն տարբեր ժողովուրդների եւ այս դեպքում արդեն բոլոր ժողովուրդների մասին է խոսքը, որ Հայաստանի իշխանությունը իրենք են լինելու։ Շատ առաջին անգամ եմ ճիշտ ասած նման ձևակերպում տեսնում, բայց ես կարծում եմ պետքա սպասենք տեսնենք ինչպիսին կլինի նախաբանը։ Մի բան կարող եմ ասեմ, հռչակագրին հղում տալը եւ հղում չտալը ընդհանուր առմամբ սահմանադրության տեքստի առումով որևէ բան չի փոխում, որովհետև հռչակագրին հղում տալը մնում էր մենակ նախաբանում, այսինքն ամփոփված չէր տեքստի մեջ, այնպես որ հղում լինել չլինելու դեպքում վստահաբար չեմ կարող ասել ինչպես կլինի, բայց այն որ ինքը ընդհանուր առմամբ որևէ բան չի փոխում, վստահ ասում եմ։ Տիկին Ղազարյան, ես օրերս առիթ ունեցա հարց տալու վարչապետին եւ հարցս այն մասին էր, թե ինչու բոլոր ամբիոններից երկրի համար թիվ 1 ամբիոնից գրեթե ամենօրյա սկզբունքով հնչում են մեղադրանքներ, ընդ որում փոխադարձ մեղադրանքներ պետական դավաճանության մեջ եւ ազգային անվտանգությունը կարծես բավականին հանգիստ է վերաբերվում, այդ մարդիկ շարունակում են գնալ գալ աշխատանքի եւ այս կողմը եւ այն կողմը եւ որևէ բան չի կատարվում, այնինչ մենք տեսնում ենք, որ համատարած ձերբակալություններ կան, կալանավորումներ կան եւ այլն երկրում կարծես թե մեկ նախադասության համար դատվեց բարերար անձնավորություն 5-րդ ամիսն է, հա, արդեն եւ նույնիսկ տպավորություն է ստեղծվում, որ նա հայտարարեց եւ քննչական գործողությունների համար ժամանակ չմնաց, երբ անմիջապես գործողությունները կալանքի տեսքով տեղի ունեցան։ Իսկ հիմա մյուս կողմից երբ նայում ես այն իշխանությանը, ապա մեղադրանքները կան, բոլորը կարծես ընդունում են, որ այո դիմացինը պետական դավաճան է եւ ոչ մի գործողություն չի հետեւում։ Հիմա այսքան որակազրկել խոսքը կարելի է, ես երկու կողմի մասին եմ խոսում։ Մի բան կարող եմ ասել, այո, խորհրդարանում պետք է խոսքը մի քիչ ավելի քաղաքակիրթ դառնա, ես դրան միշտ եմ կողմ եղել, իմ ելույթներում չեք գտնի որևէ մի ելույթ, որը որ այսպես հայախառն ինչ-որ արտահայտություններ իր մեջ պարունակի, նաև հարցազրույցների ժամանակ եւ ես միշտ կողմ եմ եղել քաղաքակիրթ զրույց վարելուն։ Բայց այնուամենայնիվ տեսնում եք ինչպիսի իրավիճակ է խորհրդարանում, ինչը որ ազդում է խորհրդարանի ռեյտինգի վրա, այսպես ասած, ես ինքս էլ հոգնել եմ արդեն նախկին ներկա խոսակցությունից եւ իմ սիրելի ժանրը չէ եւ կարծում եմ ժողովուրդը ամբողջությամբ հոգնել է այդ խոսակցությունից, բայց ինչ վերաբերվում է քրեական գործերին, այդ ամեն ինչին, ախր երբ որ մարդուն մեղադրում ես, պետք է ունենաս հիմք, փաստական տվյալներ։ Հիմա դուք ասում են դավաճան եւ այլն, փաստեր պետք է լինեն այդ ամեն ինչին տարող։ Հիմա ասում են բարերար, մի քանի անգամ կարելի է ասել եւ տեսեք, դա ընդդիմությանը կարող եք ասել։ Հիշում եք 21 թվականին ընդդիմությունը մտել էր ազգային ժողով կոչերով, որ մենք կապիտուլյանտ ենք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա էր, որը որ ստորագրվեց, փաստացի մի ամիս առաջ էլ չկար, որ մի քանի անգամ նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսներում, հարցազրույցներում նշում է, որ մենք պետք է քարչենք
նոյեմբերի 9-ին փաստաթղթից, այն թղթից, երբ որ իրենք մեզ այդ թուղթը ստորագրելու համար համարում են կապիտուլյանտ, չգիտեմ, էլ այդ բառերը չեմ հիշում, կապիտուլյանտ այն որ ամենօրյա խոսույթներ իրենց, բուռն ռեակցիա էր, այո, բայց ինչ վերաբերում է քրեական գործերին, այստեղ հերթով կարելի է յուրաքանչյուրի կողքով անցնել, տեսեք պետաիրավական հարցերի հանձնաժողովի վերջին նիստի ժամանակ նույնիսկ Էլինար Վարդանյանը մի շատ հետաքրքիր հայտարարության տեքստ էր բերել եւ խոսում էր քաղբանտարկյալների մասին Հայաստանի Հանրապետությունում ու նայում ես ցանկը որևէ մեկը քաղբանտարկյալ չի վստահաբար, որովհետև յուրաքանչյուրի հետևում քրեական գործականգնած, ասենք ահաբեկչության համար ձերբակալվածներին քաղբանտարկյալ են անվանում, կաշառքի համար բռնվածին կաշառք պահանջելու գործով, ճիշտ է բջիռը չի կայացել, միշտ ասում են անմեղության կախավարկած հաշվի առեք, բայց մենք բոլորս այդ հեռախոսազանգը ամեն դեպքում լսել ենք ինչի մասին է խոսքը ու ոչ մեկն էլ այդտեղ կասկած չունի ինչ է խոսվում, եւ այսպես շարունակ, ասել մի բան ու Այն մարդիկ, ես ելույթումս ասեցի, գոնե ձեր խմբակցության ներկայացուցիչը, գոնե դուք Տիկին Վարդանյան քաղբանտարկյալների մասին մի խոսեք, երբ որ միջազգային բոլոր կառույցներն են հաստատել, որ 2008 թվականի մարտի 1-ից հետո է Հայաստանի Հանրապետությունում ամենաշատ քաղբանտարկյալներ եղել, դրանից առաջ են եղել էլի քաղբանտարկյալներ, բայց բոլորն էլ հաստատել են, որ 2018 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունում քաղբանտարկյալներ չեն եղել դուք խոսում եք բաներ, որոնք որ փաստական ոչ մի տվյալ իրենց հիմքում չունեն, այլ կան քրեական գործեր, որոնք իրենց ընթացքով գնում են։ Մենք բազմիցս ենք ասել, իրավապահ համակարգը պետք է սովորի աշխատել անկախ։ Մենք գնում ենք հենց այդ ուղիով, այսինքն անհնար է մեր այսօրվա դրությամբ։ Այո, ես վստահաբար ասում եմ, որ այո։ Ուղղակի պետք է վստահել իրավապահ համակարգ։ Ես հասկանում եմ մտածելակերպը այդ մարդկանց, այդ մարդիկ սովոր չեն, իրենց մտածելակերպը նույնիսկ սովոր չի, որ իրենք չեն էլ կարողանում համոզել իրանց, որ իրոք Հայաստանի Հանրապետությունում կարող է լինել անկախ իրավապահ համակարգ։ Իրենք սովորել չեն դրան։ Ես ասում եմ, եթե հիմա Վարդան Ղուկասյանին կանչեն եւ հարցնեն, դու կաշառք ես պահանջեք, գուցե չպատկերացնի, որ դա կաշառք պահանջել էր, գուցե իր մտածելակերպում դա նորմալ աշխատանքային process է, ինչ ա եղել, որ Իսկ ինչ կասեք Լիդիա Մանթաշյանի հարցով։ Վերջերս կոչեր հնչեցին, որ քաղաքացիական պայմանագրի գոնե թե կին ներկայացուցիչները պիտի ըմբռնումով մոտենան եւ անմեղ կնոջը չորակավորեն որպես ահաբեկչության ներկայացուցիչ, հա, մեղավոր եւ դատապարտել։ Անընդհատ ասում են, մեկը սրբազան է, մյուսը կին է, մյուսը, չգիտեմ, տարիքով է, մյուսը պետք է մենք ամեն մի քայլ մեր անելուց, ես ինքս եմ ասա, ես ինքս եմ կին, շատ վատ է, որ կինը այսօր անազատության մեջ է, գտնվում է այդ, չգիտեմ, խոսում էին նաև, որ ինքը ուղղակի այդ կանանչ շրջանակում իրեն վատ է զգում եւ այլն, որտեղ որ հիմա գտնվում է, բայց եկեք օրենքի առաջ բոլորը թող լինեն հավասար։ Եթե մեկը ունենա առավելություն, ինչ է, եթե կինը ամեն ինչ իրեն կարելի է, իսկ մենք գիտենք, որ ըստ ինձ հասած տեղեկության ինքը ներգրաված է եղել Բագրատ Գալստանյանի բոլոր գործընթացներում, գրեթե նրա աջ ձեռքն է եղել։ Եվ այսօր Բագրատ Գալստանյանն էլ է օրենքի առաջ կանգնած, ինքն էլ, երբ որ կլինի վճիռ կարդացվի, թող արդարացվի, բայց կոչել անմեղ այդ մարդուն ես վստահ չեմ։ Այսօր Բագրատ Գալստանյանը ահաբեկչության հիմքով է գտնվում այնտեղ, որտեղ գտնվում է, եւ Տիկին Լիդիա Մանթաշյանը նրա հետ միասին պլանավորել է այդ գործընթացը։ Հիմա եկեք հասկանանք, եթե ահաբեկչությունը չի իրականացվել, ուրեմն դա հանցագործություն չի։ Ամեն դեպքում մեղվածուցիչ է, չի իրականացվել։ Չեն հասցրել իրականացրել, ընդհանրապես։ Եթե վերադառնանք դատաիրավական համակարգի բարեփոխումներին կրկին ինստիտուցիոնալ մակարդակով եւ կառավարության իշխանության հակակշիռների տեսքով, մենք ունենք արդեն դուք նշեցիք, որ գոհեք անկախ համակարգից դատական, հիմա ուզում եմ հասկանամ, որոնք են այն հիմքերը, որոնցից գոհեք։ Առանձին հակակշիռներ կան, որոնք անկախ գործում են եւ իրապես հակակշռում են իշխանությանը։ Տեսեք, ես ձեզ մի օրինակ բերեմ, որ ընդհանուր հասկանանք, էլի, դնենք մի կողմ դատական համակարգը եւ մենք փորձում ենք հնարավորինս, օրինակ ես տեսնում եմ, որ վճիռներ են կայացվում, երբեմն օրինակ էլ բերեցի, մի ժամանակ իրավապահ համակարգները մեկին ձերբակալում էին, հետո ինչ որ մի ժամանակ բաց էին թողում, հետո նորից հաջորդը եւ ժողովուրդը մեզ էր մեղադրում, ասում էր ոնց որ ցուցադրական բան լինի, բայց էդ էլ էր process, որին մենք չխանգարեցինք, մինչեւ իրենք կարողացան ճիշտը, փաստը, փաստարկների հիման վրա, այսինքն process-ներ, որոնց պետք է չմիջամտել։ Ես մի բան հենց նոր հիշեցի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որոշում կայացրեց վարչապետի խոսքի վերաբերյալ, հենց
ազգային ժողովում հնչած։ Եվ վարչապետը ներողություն խնդրեց ընդունելով այդ։ Տեսեք, եթե կոռուպցիայի կանխարգելման հանձնած ժողովը ինքը իրենով անկախ մարմին է ու ստեղծվել է հենց մեր իշխանության օրոք։ Կայացրեց ընդդեմ վարչապետի որոշում, որ ժամանակներում կարող ենք տեսնել նման բան։ Խոսքի որևէ բառի օգտագործման համար։ Դրա համար կան հիմքեր, եթե դնում ենք իրերը իրար կողք եւ դիտարկում ենք այդ գործընթացները այս իրականության մեջ ու ժամանակի մեջ, հասկանում ենք, որ այո, քիչ-քիչ այդ process-ները իրենց այսպես աշխատանքի մեջ են մտնում։ Ես ասում եմ, այո, ժամանակի ընթացքում։ Կարծես բնակչությունը, հայ ժողովուրդը մերժեց հանրապետական կուսակցությանը, իդեմս հանրապետական կուսակցությանը նախորդ իշխանություններին, հատկապես այսպես կլաներով ընդունված, Ղարաբաղցի էինք ասում այդ կլաններին, կարծես նրանց էր մերժել, բայց նրանք հիմա ազատության մեջ են եւ անազատության մեջ են սրբազաններ, անազատության մեջ են այլ մարդիկ, ովքեր միայն լավ բան են արել, ոչ մի վատ բան այս երկրին չեն արել կարծես թե, բայց հայտնվել են նրանք անազատության մեջ, որովհետեւ եկեղեցի են պաշտպանում, իսկ ստացվում է թե այն մարդիկ ում մերժեցին, ումից հոգնել էին, ում այլևս չէին ուզում տեսնել, այդ մարդիկ հանգիստ գնում են դատական նիստերին, վերադառնում են ու ոչինչ չի կատարվում, կարծես հետո էլ ասում ենք դե արդեն ժամկետը անցել է այդ ամենի, հիմա այլևս մեղադրելու բան չունենք կամ պահանջելու բան չունենք։ Ճիշտ եք նշում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ամենաշատ մեզ հենց դրա համար են մեղադրում, որ ինչ են ազատության մեջ այսօր Ռոբերտ Քոչարյանը, որ մի հատ էլ ասուլիսներ ու հարցազրույցներ է տալիս, դեզա մեղադրում եւ այլն, նոյեմբերի 9-ից կարճել է ասում եւ այլն, երբ որ մենք ինչ-որ արտահայտվում ենք այդ ուղղությամբ Սերժ Սարգսյանի վերաբերյալ, բայց էս էլ է գալիս ապացուցելու հենց դեր ասածը, որ եթե որոշենք, որ գիտես ժողովուրդը ասել է պետք է իրանց անպայման ձերբակալել, որպեսզի ժողովրդին ցույց տանք, որովհետև պետք է փաստեր, հիմքեր, գործը իր բանին հասնի։ Հիմա որոշել է այդ դատավորը, որ իրենք պետք է ազատության մեջ լինեն, բայց դատական process-ի գործընթացի մեջ անում է այդ գործընթացը։ Հիմա եթե կոնկրետ Այսինքն քաղաքացիական պայմանների հաշտ է այդ իրականության։ Հիմա այն մյուսների դեպքում դուք գիտեք, որ Սամվել Կարապետյանին այնպես չէ, որ մի հատ նախադասություն ասելու համար են տարել։ Բայց մի քանի ժամ անցավ ընդամենը այդ process-ի արտահայտության եւ գործողության միջեւ։ Ես ժամ չեմ հաշվել, բայց գիտեմ, որ հիմա էլ ավելի process-ներ կան, ոչ միայն այդ գործով է անցնում, այլ նաեւ այլ գործերով է անցնում։ Ինչ գիտեք, որ անվտանգության ծառայությունը որևէ ինֆորմացիա չի ունեցել, այսինքն չենք կարող մենք հիմա ես ինքս չեմ մտնի հետաքրքրվեմ կոնկրետ ինչ process է եղել, ինչի է այսքանից հետո էս եղել, այս գործընթացը ինչի է նրան շարունակություն եղել կամ բան, բայց պետքա ես ինչ եմ ասում, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն էլ բոլորն էլ վստահենք իրավապահ համակարգի գործունեությանը։ Ես էլ եմ ասում, հասկանում եմ, որ երկար տարիներ չունենալով այդ վստահությունը հիմա էլ չենք կարողանում լիարժեք հավատալ, բայց պետք է լիարժեք հավատալ եւ թողնել իրապես իրենք աշխատեն։ Հասկանալի է, մի քիչ դժվար է ընդունել, բայց պետք է սովորել։ Հիմա վերադառնանք եկեղեցուն, որովհետև այս թեման իրապես չմարող է եւ համընդհանուր հետաքրքրություն ունի եւ նույնիսկ այն զանգվածը, որը կողմ էր քիչ թե շատ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարներին, այս եկեղեցու հարցում կարծես սկսեց տատանվել եւ չկողմնորոշվել, որ ուղղությամբ գնա, արդյոք սա հարցակում չէ իրապես եկեղեցու նկատմամբ։ Բացարձակ հարցակում չէ։ Ձեր հարցազրույցներից մեկում դուք կարծես մեղադրեցիք լրագրողներին, այսինքն ոչ ոք չմոտեցավ վեհապարին հարցնելու այն հարցը, որը մոթում կախված պատասխանով մնաց, արդյոք իշխանության լրատվամիջոցների աշխատակիցները չէին կարողանում իրենց գործողությունները կատարեին եւ իրենք այդ հարցը տային։ Ես հիմա էլ եմ դիմում, իսկապես ուզում եի այսօր առիթից օգտվել եւ խնդրել լրագրողներին մի օր մոտենալ Կտրիչ Ներսիսյանին եւ հարցնել, արդյոք այդ մեղադրանքները, որոնք ձեր հանդեպ հնչեցվում են, ճշմարիտ են թե ոչ։ Վստահաբար լրագրողները ցանկություն կունենային, երևի թե լրագրողներին որևէ մեկը չի ընթառաջում կամ հարցազրույցի դուրս չի գալիս։ Այս ամեն ինչը ինչի մասին է վկայում, որ ինչի մասին խոսվում է, այդ ամեն ինչը ճիշտ է։ Երկրորդ մասին անդրադառնամ, եկեղեցու դեմ արշավ երբևէ չի եղել։ Եղել է որոշ հոգևորականների հանդեպ կոնկրետ եկեղեցուն ազատելու գործընթացի վերաբերյալ։ Եկեք համաձայնենք, որ առաջին հարցի դիմաց այն ռեակցիան, որը առաջանում է, առաջին իսկ մտքի հնչեցրած մտքի նկատմամբ դա է արմատավորվում բնակչության մոտ։ Եվ հետագայում ինչքան էլ ասենք, որ չի, այդպես չէ եւ եկեղեցու հանդեպ չէ, միևնույն է արդեն առաջին իսկ ռեակցիան այն էր, որ եկեղեցու նկատմամբ է։ Որովհետեւ երբ որ մենք ունենք ամբասիր, այսպես մտածելակերպ
եկեղեցականի, հոգևորականի, այդ կաթողիկոսի կերպարի հանդեպ ամբողջությամբ մեր մեջ այդ ամեն ինչը փշրվում է, երբ որ իրականությանը ընդառաջ ես գալիս ու իրականությունը սկսում ես սեփական աչքերով տեսնել։ Դա սարսափելի է, որովհետև այն ապրածը ամբողջ կյանքի պատկերացումը մեջդ փշրվում է։ Սա դրա համար մի տեսակ ես նույնիսկ վախ ունեի, որ մարդիկ արդեն չեն ուզենա որևէ քահանայի մոտ գնալ, որևէ օրհնություն ստանալ, մկրտություն ստանալ, ամուսնություն իրականացնել եւ այլն, որովհետեւ երբ որ գնում ես քահանայի մոտ, ուզում ես որ Աստծո խոսք իրապես փոխանցող լինի, այդ հիմա գնում ես քահանայի մոտ, չգիտես, մտածես, այս մարդը ով է իրականում, քաղաքական գործիչ է, չգիտեմ, փողերի լվացմամբ է զբաղվում, ինչով է զբաղված այս մարդը, իրապես եկեղեցու ծառայող է, թե ոչ, որովհետև այսօր մենք տեսնում ենք շատ արատավոր դեպքեր, քիչ-քիչ բացվում է այս process-ը, ու տեսնում ենք, թե ինչպիսի պայմաններում են աշխատել երկար տարիներ նաև որոշ քահանաներ, ամուսնացյալ քահանաները հատկապես, այս վերջերս տեսնում ենք, թե ինչպես Վայոց ձորի թեմի առաջնորդը միացավ եւ պատարակ մատուցեց եւ այլն, ու իմ մոտ երևի միակն եմ, որ այդ միտքը արտահայտել եմ, որովհետեւ իրապես այդպես զգացել եմ եւ ես նաեւ բոլոր պատարակներին մասնակցել եմ եւ ես իմ ներքին համոզմունքն է, որ այս մարդիկ կարծես ասեն ազատեք մեզ այս կապանքներից, որովհետև այս մարդիկ երկար տարիներ եղել են կապանքների մեջ, վախենալով արտահայտեն իրենց միտքը, վախենալով արտահայտել իրենց կարծիքը, միշտ ենթարկվել են պատիժների, բռնաճնշումների, մենք էլի բայց եկեղեցին ինքնամաքրվող ստրուկտուրա է, չէ՞, հնարավոր չէր այս Դե այնպիսի կլանի ձեռքում էր հնարավոր չէր իրականացնել։ Այլ տարբերակ չկար, ոչ թե հանրային հնչեղությամբ այս հարցը լուծել վեհապարի հետ կապված, այլ ներքին կարգով լուծել։ Որպեսզի ժողովրդի մեջ նմանատիպ արձագանք չգտներ, որովհետև թույլ տվեք կասկած հայտնել բայց ես մի ուրախություն պետք է ասեմ, անկեղծ ասած, հենց այս գիրակի, երբ որ մենք Արարատում էինք գտնվում, տեղի բնակչությունը շատ էր։ Չնայած ցուրտ պայմաններին, եկեղեցում գրեթե տեղ չկար կանգնելու։ Ես հիմա անընդհատ ուզում եմ բան անեն, ասեն, գիտեք ինչ կա, քիչ մարդ է հավաքվում եկեղեցում, ուրեմն ձեր կողմնակիցները։ Ես դες վստահեցնում եմ, որ մեր բոլոր այդ պատարակներին որևէ մեկին չի ասվել, այս մարդը թող ներկա լինի, կամ եկեք գնա։ Հարցը դա չի, պարզապես գիտեն, որ վարչապետը լինելու է, իրանք էլ լինում են։ Արդյոք այն նախկին տեղերում, որտեղ այլևս չի գնում վարչապետը, նույնպես մարդաշատեր շարունակում են։ Ես ճիշտ ասած հենց երեք աչքովս ընկած Տեր Արամը էլի պատարակ էր մատուցում, հենց երեք Facebook-ում նկատեցի, բավականին շատ մարդ կար հենց Տեր Արամի պատարակին, որը որ ըստ բանների կարգալուծարված է, պատարակ իրավունք չունի մատուցելու, բայց տեսեք ինքը ունի իր հոգևոր հոտը, իր հետևից գնացող մարդիկ, բայց մարդը ես գնահատում եմ այդ մարդու նրանով, որ կարողացավ առաջինը լինել, չվախենալով կարգալույծ լինելու, բարձրացնել այդ ձայնը ճշմարտության, որ իրենք այս պայմաններում են ապրում։ Գիտեք, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատ այսօր ունի ընտրելու իրավունք, իսկ մենք առաջ չունեինք, ինչպիսի վիճակում էր մեր վիճակը, ով ձայնում, այսօր բողոքներ շատ ենք, չէ՞ լսում, իշխանության վերաբերյալ էս գործի այնքան շոտ են, մենք այն որ հասցեագրում ենք երբեմն մեզ էլ են բողոքներ հասնում, բայց այդ բողոքները այլ որակ ունեն։ Որովհետև մարդիկ արդեն կարողանում են ազատ արտահայտվել, մարդիկ գիտեն, որ իրենց խոսքը ասեն տեղահասնում, մարդիկ մեզ բողոքում են, որովհետև գիտեն, որ մենք կարող ենք լուծում տալ իրենց խնդիրներին։ Ես վստահաբար ձեզ ասում եմ, բողոքը նաև իր մեջ համաձայնություն է պարունակում քո հետ։ Եթե մարդ քեզ բողոքում է, որովհետև ուզում է ավելի լավ որակ ստանա ինչ-որ մի գործի, ինչ-որ մի բարեփոխման։ Ես պիտի իմ բողոքը ասեմ այս դեպքում։ Մեր եկեղեցու հետ կապված ես այսպիսի մի զգացողություն ունեմ, որ այլ հավատքների, դավանանքների տեր մարդկանց, կարծես այդ ստրուկտուրաների ներկայացուցիչները ներգրավում են, նրանք են ակտիվ կարծում եմ բոլորս Հայաստանի բնակիչներ ենք, դռները թակում են եւ սկսում են քարոզներ չի անել։ Այս երևույթը համատարած կա եւ մարդիկ գնում են դեպի այդ այլ կրոնական կազմակերպություններ։ Այո, չեմ ուզում ասել այլ բառով, որովհետեւ ասում ենք դա սխալ մոտեցում է։ Իսկ մեր եկեղեցին կարծես սպասում է, որ մենք գնանք ու մի հատ էլ պիտի որոշակի կանոնների ենթարկվես, որ դու ընդունելի դառնաս քո եկեղեցու համար։ Կարծում եմ սա տարածություն է ստեղծում եւ մենք ինչքան էլ ասենք, որ մենք հավատացյալ ենք եւ այլն առաքելական եկեղեցու, կարծես մենք ընդամենը պատարակից պատարակ երբեմն, երբ հասցնում ենք գնալով է արտահայտվում մեր հավատացյալ լինել կամ չլինելը։
Եվ երկրորդ հարցը պիտի նաև այս ընթացքում տամ, որովհետև ժամանակը անսահմանափակ չէ, քաղաքացիական պայմանագիրը 18 թվականին երբ գալիս էր, այդ ժամանակ էլ կար խնդիր եկեղեցու հետ կապված կարծես թե եւ այդ ժամանակ էլ ակտիվիստները քաղաքացիական պայմանագրի ամենևին հավատացյալ կեցվածքով չէին եւ որոշ առումով կասեի աթեիստ կեցվածք ունեին, հատկապես որոշ կարկառուն դեպքերը։ Հիմա այս շրջանի գործողությունների ժամանակ կարծես բոլորը միանգամից դարձան եւ սկսեցին քարոզել հավատացյալություն մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ։ Հիմա ուզում ենք հասկանալ, սա արդյոք շինծու չէ, սա արդյոք կեղծ չէ եւ սա չէ պատճառը, որ ժողովուրդը այդպես էլ ոչ գնում է Էջմիածին, ոչ շարունակում է էլ ավելի ակտիվ մասնակցել վարչապետի շարժմանը։ Նախ որոշ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների մասին ասեմ, ովքեր հանդես են եկել իրենց այլ համոզմունքներով, այդ մարդիկ բնավ չեն էլ մասնակցում, ես չեմ նկատել, որ իրենք մասնակցեն կամ խոսեն այս թեմաների շուրջ անկեղծ ասած։ Դե հիմա կրոնական համոզմունքը այնպիսի բան է, որ ամեն մարդ ինքը իր ներսում ունի կամ հավատում է կամ չի հավատում։ Ես լինելով Հայաստանյան Առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, կնքված, Աստծուն հավատացող մարդ, պետք է իմ մեջ ասեմ, որ ես էլ սովորություն չեմ ունեցել պատարակների շատ գնալ, եղել է ուսանողական տարիներից գնացել եմ, բայց մինչև այս պահը իսկապես չեմ մասնակցել շատ հաճախ պատարակների, բայց կարծես քանի անգամ որ գնում եմ, ամեն անգամ զգում եմ, որ նույնիսկ այսօր ուզում եի գրառում անեի պատարակի ժամանակ հնչեցված մտքին, որի հետ լիարժեք համաձայն եմ ու հասկանում եմ, որ իրապես ես սրա կարիք ունեմ, բայց երբեք չեմ գնացել։ Ինչի եւ այս վերջում էլ վարչապետը հենց երեք Արարատից հետ գալուց ասաց մի 70 տարեկան տատիկից մոտեցավ, ասաց ես այսքան ժամանակ պատարակի չի եկել ու այսօր եկա։ Ինչի մասին ենք խոսում, որովհետեւ այ երբ որ մեր եկեղեցականները իսկապես լինեին այն եկեղեցականները, որոնք ժողովրդին կգրավեին ու կհամախմբեին, գուցե մենք այսօր ավելի մեծ հավատավոր ժողովուրդ ունենայինք։ Մենք ունենք այդքան 40-ից ավել կրոնական կազմակերպություններ դրա համար, որովհետեւ կաթողիկոսից սկսած իրենց տեղում չեն եղել։ Եկեք համաձայնենք այդ մտքի հետ, որ կրոնական կազմակերպությունները լինում են ավելի շուտ բացը լրացում են ժամանակ, եթե դու ազատ տարածք ես թողում, բացը լրացվում է այդ կերպ։ Ու կրոնական կազմակերպությունները ասեցի, որ ես զգում եմ այդ առումով։ Մեր եկեղեցու մեղ կա այն հարցում, որ ժողովուրդը կարծես անկախ լիներ, եկեղեցին էլ կարծես իր հերթին անկախ լիներ։ Եվ եկեղեցու ձգտումը չկար, ժողովրդին գրավել, ժողովուրդը կգնար, չէ, իր խնդիրն էր։ Այն որ այդ 40-ից ավել գոյացան բնականաբար սա է խնդիրը, բայց արդյոք միևնույն ժամանակ խորհրդային տարիները չենք մոռանում, հիշում ենք, որ մենք այն ժամանակ ապրել ենք առանց Աստծո գաղափարների, առանց եկեղեցու եւ այլն, եւ դրանից հետո տարբեր իշխանություններ, որքան կարևորել են ինչ դրսևորումներով են կարևորել, դա էլ դնենք մի կողմ, քաղաքացիական պայմանագրին հասնենք, որտեղ հիմա քաղաքացիական պայմանագիրն է առաջարկում եւ ժողովրդի համար եւ ամուսնացյալ եկեղեցականների համար, հա, խնդիր է լուծել եկեղեցու ներսում։ Արդյոք ճիշտ է այս դեպքում, եթե մենք անում ենք ամեն ինչ անուն եկեղեցու, այլ ոչ խնդիրներով, հանել դպրոցից եկեղեցու պատմության դասը։ Միգուցե մի բան էլ ավելին պիտի քարոզեինք ոչ միայն ուղղակի պատմությունը, այլ նաև այդ հավատքի հետ կապված այլ նրբություններ, որ հետ կապեինք աճող սերնդին, ոչ թե հանեինք դասաժամը, բայց ասեինք, գիտեք, մենք հիմա անում ենք հանուն եկեղեցու։ Սա եւ նման մանր հարցերը կասկածներ են ստեղծում, որոնք չեն անցնում, եթե մենք չենք անդրադառնում այդ հարցերին։ Գիտեք, եկեղեցու, հանուն եկեղեցու այս քայլերի հիմք հանդիսացավ եկեղեցականների, այսպես ասել, ձայնը, որը որ բարձրացվեց ու process-ը սկսվեց այդտեղից։ Հետո առաջին քայլը նաև եղավ այն, որ եկեղեցականները թողնելով իրենց ամեն ինչը սկսեցին զբաղվել քաղաքականությամբ։ Գիտեք, այս process-ները ոնց է գնացել։ Հիմա կրթական բարեփոխումների շրջանակներում եկեղեցու առարկան մեկը ես իմ տարիքում երբեք չեմ 93-ից 2003 թվականներին եմ սովորել, 93-ից 2003 այն ժամանակ ընդհանրապես այդ մասին խոսք չկար, բայց սկսել էր արդեն դեպի եկեղեցի որոշ մարդիկ իրենց այսպես հայացքները, այսինքն գոնե թաղումների կամ հարսանիքների ժամանակ եկեղեցուն որևէ արարողություններ իրականացվում, բայց շատ քիչ էր էլի, թվով շատ քիչ էր, հիմա ավելի շատացել է, մի քիչ էլ այդ գեղագիտական մասն է պահվում, բայց էլի ժողովուրդը
ներգրաված չի եկեղեցու հոգևոր կյանքով ապրելու process-ին, ես այս ընթացքը կարևորում եմ, որ նորոգման process ենք ասում եկեղեցու, ինչու, որովհետև ես ինքս էլ սկսեցի կապնվել, անկեղծ ասած, միջև էս չէի գնում, բայց հիմա կարող եմ չգնալ, ոչ մեկ ինձ չի ասում, որ պետքա Կիրակի անպայման պատարագ գնալ, բայց քանի առիթը ստեղծվում է, ես է սիրով մասնակցում եմ։ Ու մտածում ես, որ դա կդառնա քո կյանքի սովորույթի մաս, ու դու անընդհատ կարիքը կունենաս եկեղեցի այցելելու։ Այսինքն պետքա լիներ ամբողջ process-ը։ Հիմա թե հետագայում կրթական process-ում ինչպես կներգրավի այդ առարկան, թե ոնց կլինի, չգիտեմ, բայց process-ները այլ ուղղությամբ գնացին ու այս հոգևոր կյանքի նորոգման process-ը ոնց որ մենք ենք անվանում, ինքը լրիվ այդտեղից ծնունդ առավ եւ շարունակություն ստացավ, եւ ես կարծում եմ, որ այս նոր պայմաններում 18 թվականից արդեն Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ժողովուրդը իշխանություն է, նաև պետք է եկեղեցում լինի նման մոտեցում, եկեղեցականն էլ պետք է լինի ազատ անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե ենթարկվի անընդհատ հրամանների, չունենա իր կամքը, իր խոսքը արտահայտելու իրավունքը։ Տիկին Ղազարյան, եւ ավարտին բլից տարբերակով պատասխաններ, հա, քաղաքացիական պայմանագրի առավելությունը, թերությունը, թերացումը եւ մասնավորապես պետաիրավական դաշտի խնդիրը։ Պետաիրավական դաշտի խնդիրը մենք միշտ ասել ենք երկարաձգվող դատական process-ներն են, որոնք որ հնարավոր բոլոր օրենսդրական փոփոխություններով փորձում ենք կարճ ու բովան որպեսզի վաղեմության ժամկետ չանցնի եւ այլն նման խնդիրներ չառաջանա, իրականում դրանից մենք էլ ենք շատ նյարդայնանում, բայց օրենսդրական փոփոխություններով կարծես այդ հարցը վերջնական լուծում ենք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Հայաստանի Հանրապետությունում առաջինը որ բերեց, որ ժողովուրդը դարձավ իր իշխանության տերը, երկրորդը բերեց խաղաղություն։ Սրանք այն կարկառուն բաներն են, որոնք որ այս պահին կարող եմ միանգամից ասել եւ այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունը ժողովուրդն է եւ այդ ժողովուրդը այլևս ապրում է խաղաղ պայմաններում։ Եվ հարցերում թերությունն ու թերացումը միշտ նշում են կառավարության ծրագրի ոչ լիակատար իրականացումը այս 5 տարիների ընթացքում ես պետք է ասեմ կառավարության ծրագիրը հնարավորինս իրականացվել է նաև այն պայմաններում որոնք որ մենք ունեցել ենք այս 5 տարիների ընթացքում բայց պետք է նշեմ նաև որ բոլոր երկրներում էլ մինչև 100% չիրականացնում բայց մենք արել ենք հնարավորին ամեն ինչ Եվ ամենակարևորը Հայաստանի Հանրապետությունում այսօր կրթությունը ամենաառաջնային դերում է աշխատում ենք առաջնահերթությունը մեր համար համ կրթության մակարդակի բարելավումը համ անվտանգության համակարգի բարելավումը ինչին որ կարծում եմ մենք բարեհաջող հասել ենք Ես շնորհակալ եմ շատ ափսոս որ ժամանակը այսքանի հնարավորություն է տալիս եթե այլ շատ կարևոր ասելիք ունեիք խնդրեմ կարող եք որ հնչեց բլից հարցեր փորձում եի արագ խոսել եթե իմանայի որ ժամանակ ունեինք ավելի հանգիստ կանադառնայի Շնորհակալ եմ, հուսով եմ այլ հնարավորություն կունենանք ձեզ հետ նորից հանդիպելու, արդեն ավելի առարկայաբար կոնկրետ թեմաներով խոսելու, որովհետև իրականում որքան էլ որ փորձում ես առանձին թեմաների անդրադառնալ, հասկանում ես, որ հրատապը կարծես թողած մանր խնդիրների ենք անդրադառնում, այնինչ դա էլ է կարևոր, նա էլ է կարևոր, որը անես, որ լավ լինի։ Շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին, հուսով եմ Տիկին Ղազարյանի հետ նորից հանդիպելու հնարավորություն կունենանք։ Շնորհակալ եմ, հաջողություն։